Washingtonul բացվել է հայոց ցեղասպանության արդարացի լուծմանն ու Արցախի անկախության իրավունքին սատարող արդարության եւ մարդու իրավունքների հայկական իրավական կենտրոնը։ Կենտրոնի վարչության անդամ Կիրո Մանոյանը նշում է, որ ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ միջազգային իրավունքն այդքան էլ կատարյալ չէ, երբ հարցը վերաբերվում է անցյալի արդարադատությունը սրբագրելուն։ Կան որոշ հնարավորություններ, որ որպես անձեր կամ անձերի խումբ դատական գործեր հարուցել այսպես գոչված ազգային դատարաններում, այսինքն ինչ որ պետության դատարանում, նկատի ունեմ նաև Թուրքիան, որ Թուրքիայի դատարաններում էլ կարելի է փորձել այցեր բարձրացնել եւ ըստ արդյունքի նաև վերջը դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարան։